Բարեկ այսօր դուք դիտում եք Մամբեն հերեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Սարոյանը։ Եվ այսպես հանքափորները պատրաստվում են դիմել բողոքի ծայրագույն ձևին։ Ճիաթուրեն բողոքի ծույցը շարունակվում է։ Գործադուլ հայտարարած հանքափորները պատրաստվում են իրենց բողոքը շարունակել մայրը քաղաք Թբիլիսիում խորհրդարանի շենքի դիմաց։ Ցույցի կազմակերպիչների խոսքով մոտ 50 հանքափորներ հացադուլ են սկսել ուղղորդ դիմարմնի շենքի դիմաց։ Մեզ համար անընդունելի ու նվաստացուցիչ է ընկերության կողմից աշխատավարձը 5%-ով բարձրացնելու մասին հայտարարությունը։ Դրա համար մենք դիմում ենք բողոքի այս ձևին, հայտարարել է հանրահավաքի մասնակիցներից մեկը։ Իսկ մինչ այդ Ջորջիան Մանգանեզը հայտարարություն է տարածել հանքափորների բողոքի առնչությամբ։ Ընկերությունը համաձայն է վերադառնալ հին, մինչև 2023 թվականի փետրվարի 1-ի աշխատանքային պայմաններին 12 ժամյա աշխատանքային ժամանակացույցով։ Առաջին փուլում աշխատավարձը կբարձրանա 5%-ով։ Ընկերությունը պատրաստ է նաև եկամտի բարձրացման զուգընթաց աստիճանաբար բարձրացնել աշխատավարձերը։ Ինչպես նաև ըստ Ջորջիան Մանգանեզի, իրենք պատրաստ են ստեղծել համատեղ աշխատանքային հանձնաժողով, որում ներգրաված կենեն աշխատակիցները, աուդիտը, միջնորդը, տնտեսության նախարարության ու աշխատանքի տեսչական ծառայության ներկայացուցիչները, իմերեթի մարսպետը, արմիությունները և ընկերությունը։ Հանձնաժողովը կուսումնասիրի աշխատողների աշխատանքային պայմաններն ու իրավիճակը։ Ջորջիան Մանգանեզին նշում են, որ ներկայիս երկնաժամի պատճառը դարձել հանքաքարի գնի զգալի արժեզրկումը։ Ազգային շարժման նախագահը հայտարարում է իր կուսակցության շուրջ ընդդիմադիր մեծ համախմբվածություն ստեղծելու մասին։ Սրա հետ մեկտեղ Լևան Խաբեյշվինին նշում է, որ նախկին նախագահի ներգրավվածությունը քաղաքական գործընթացներում կավելացնի ազգային շարժման կողմնակիցների թիվը։ Չնայած Խաբեյշվիլ նշված հայտարարություններին, գիրչին չի նախատեսում համագործակցել նախկին իշխանական ուժի հետ, այլ դիրքորոշում ունի շինարարի ռազմավարությունը, նա դեմ չէ միասնությանը, սակայն Գյորգի Վաշարջին չի հստակեցնում համագործակցության ձևը։ Ինչ վերաբերում է իշխող թիմին, ապա վրացական երազանքում կարծում են, որ ազգային շարժումը չի կարողանա իր շուրջը հավաքել քաղաքական կուսակցություններին։ Ընդդիմությունը Միխայել Սաակաշվիլու վերադարձը վրացական քաղաքականություն ձախողված քայլ է համարում։ Գիրչի Անդամիա Գողվիչյայի խոսքով նախկին նախագահը հասարակությանը դեռ ներողություն չի խնդրել։ Իսկ հան Վրաստանի կուսակցության անդամները կարծում են, որ Սաակաշվին իր հայտարարություններով օգնում է վրացական երազանքին պահպանել իշխանությունը։ Իշխող թիմում էլ կարծում են, որ վրացական քաղաքականություն վերադառնալը պարտադրված քայլ է։ Բյուրոյի այսօրվա նիստում կներկայացվեն նախագահի կողմից նշանակված ազգային բանկի խորհրդի թեկնածուները։ Սալոմե Զորաբշյունի ներկայացրել է Գիորգի Բաքրաձեին և Դիմիտրի Ջափարիձեին։ Հարցը նախագահի և վրացական երազանքի միջև հակասություն է առաջացրել։ Այսօր Բյուրոյի նիստում կներկայացվեն առողջապահության մասին օրենքում փոխնակ մայրության հետ կապված փոփոխությունները։ Կառավարության կողմից մշակված օրենսդրական փաթեթը կարգավորում է վերարտադրման առնչվող գործունեությանը և ոլորտի այլ իրավահարաբերություններին վերաբերող մի շարք հարցեր։ Փոփոխություններով սահմանվում է, որ բժշկական միջամտության վերարտադրողական գործունեություն կիրականացվի համապատասխան որակավորման հիման վրա։ Սրա հետ մեկտեղ կառավարությունը նախաձեռնում է երկրում թույլատրել փոխնակ մայրությունը միայն Վրաստանի քաղաքացիների համար։ Ուկրաինայում ռազմական գործողությունները շարունակվում են, վերջին երկու շաբաթվա ընթացքում երկրի զինված ուժերը Բրետյանսկի և Մալիտոպոլի ուղղությունները ազատագրել են 8 բնակավայր։ Դրանց թվում է Զապորոժիայի շրջանի Պյատիխատկիա բնակավայրը, բացի այդ ուկրաինական ստորաբաժանումները 7 կիլոմետր առաջ են շարժվել Տավրիայի ուղությամբ։ Երկրի հարավում շարունակվում է պաշտպանության ուժերի ակտիվ աշխատանքը։ Զուգընթաց բռնազավթիչները շարունակում են ռմբակոծել ուկրաինական բնակավայրերը։ Զապորոժիե, Դնեպրոպետրովսկ, Դոնեցկ, Օդեսա և Նիկոլ Լայվ։ Սրանք այն քաղաքներն են, որտեղ անցած գիշեր հայտարարվել է օդային տագնապ։ Պայթյունների ձայներ են լսվել Օդեսայի շրջանում, որտեղ ուկրաինացի զինվորականները կարողացել են ոչնչացնել Օդեսայի ուղղությամբ արձակված բոլոր 4 թևավոր հրթիները, ինչպես նաև ոչնչացվել է Ռուսաստանի ուժերի կողմից արձակված շահիդ տիպի կամիկաձե դրոնը։ Եվրամիությունը կարագացնի Ուկրաինային զենքի մատակարարումը, որպեսզի աջակցի երկրին ռուսական ուժերի դեմ հակահարցակման համար։ Այս մասին հայտարարել է ներքին շուկայի եվրահանձնակատար Թիերի Բրետոնը։ Նրա խոսքով առաջիկա 12 ամիսների ընթացքում Եվրամիությունը 1 միլիոն միավոր խոշոր տրամաչափի սպառազինություն կմատակարարի Ուկրաինային։ Մենք պատրաստվում ենք այն բանի համար, որ պատրաստվում ենք դեպի մի քանի ամիս կամ նույնիսկ ավելի երկար, ասել է եվրահանձնակատարը։ Հարավաֆրիկյան Հանրապետության նախագահ Սիրիլ Ռամաֆոսան արդյունավետ է գնահատել Ուկրաինայի և Ռուսաստանի նախագահների հետ հանդիպումը։ Նրա խոսքով Աֆրիկյան պատվիրակությունը Վլադիմիր Պուտինին է ներկայացրել 10 կետից բաղկացած խաղաղության ծրագիրը։
Ucraina e Rusastan în recavarnării het când ar cumneri jamana ca Africa în pat virea puțină hosele, am boci marțe ma cum ușar un acvoh pat razmin bătis să candați suțian masin. Rama fost în neva sele vor pat virea puțină miac ne ofcar o ațele ne mâncați jamana ca hatvațum ca pasătăl Rusastan e Ucraina în ahagaiet, am urha huțian arăcear cner ca iasne luhamar. Վերադառնալով la Վրաստան, դադարեցրեք բռնությունը կենդանիների նկատմամբ այս խորագրով, խորհրդանի շենքի դիմաց բողոքի ցույց է տեղի ունեցել. Կենդանիների իրավունքների պաշտպաններն ու շարքային քաղաքացիներն իրենց բողոքն են արտահայտել կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի փաստերի դեմ. Ինչպես նշել է ցույցի կազմակերպիչներից մեկը, անհրաժեշտ է գործող օրենքը դարձնել գործունյա և քրեական օրենսգրքի 259-րդ հոդվածով պատժել այն մարդկանց, ովքեր դաժան վերաբերմունք են ցուցաբերում անտուն կենդանիների նկատմամբ. Ավարտվել է կոռուպցիայի կանխարգելման հարցերի վերաբերյալ իրազեկվածության բարձրացման նպատակով տեղեկատվական հանդիպումների հերթական փուլը։ Ցանթամթի անդի տեղական իշխանության ներկայացիչները մասնակցել են հակակոռուպցիոն գործակալության կազմակերպած հանդիպմանը, որին մասնակցում էին մարզի բոլոր 4 համայնքապետարանների քաղաքացիական ծառայողները։ Լսումները ընդեղ ունեցել պետական ծառայությունում կոռուպցիայի հետ կապված հարցերի, ինչպիսիք են կոռուպցիայի դեմ պայքարը և կանխարգելիքի միջոցառումները, շահերի բախումը, կոռուպցիայի ու պաշտոնական հանցագործությունների հետաքննությունները։ Սեմինարի մասնակիցները ծանոթացել են պետական անվտանգության, ծառայության, հակակոռուպցիոն գործակալության հետաքնչական վիճակագրական տվյալներին։ Ծրագիրն իրականացվել է Եվրամիության աջակցությամբ։ Եվ այս թարգման վերջում Բոլնիսիում կայացել է Բոլնիսի ոսկե գինու քաղաք խորագրով գինու փառատոնը։ Միջոցառումը կազմակերպվել էր 5 գերմանական թաղամասում։ Տարբեր մարզերի շուրջ 70 գինեգործական գործարաններ ներկայացրել են իրենց արտադրանքը։ Փառատոնի շրջանակում անցկացվել է նաև մրցույթ։ Ժյուրիի կազմում էին տեղացի և ամերիկացի գինեգործիչներ ու սոմելիեներ։ Ինչպես նաև բացվել է վրաց գերմանական գինետունը, որը լինելու է Բոլնիսյան գինների համտեսման բացառիկ վայր։ Միջոցառումը եզրափակվել է համերգով։ Այժմ մեր այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ վաղը, իսկ դուք մամբեին կարող եք հետևել ժամը 18:00-ից։ Շնորհակալություն, եղեք առողջ։